Շուշան Պետրոսյանը գրեթե արցունքն աչքերին այսօր քվեարկեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի մասին ազգային ժողովի հայտարարության օգտին։ Էմոցիոնալ լինելով արցունքներս ահում էի։ Այս կնոջ ակունքներն արևմտյան Հայաստանից են, ինքը չի քննարկում, եղել է ցեղասպանություն թե չի եղել, այնուամենայնիվ ինքը այսօր իր պապերական հողերին չի հավակնում։ Մի քիչ մեծախոսություն է, պիտի կարողանանք այդ ամենը անել։ Բայց առանց երազանքի էլ հնարավոր չէ, ինքը շատ կցանկանար զբոսնել արևմտյան Հայաստանի փողոցներով։ Ես էլ կուզեի, որ իմ զավակները Սանասարան ճեմարանում սովորեն, ինչպես պապս է սովորել։ Ես էլ կուզեի, որ Մարաշ գնայինք և աղջիկները այնտեղ սովորեին հենց Մարաշի ասաղնագործությունը տեղում։ Կարինե Աճեմյանն էլ է հայտարարությանը կողմ քվեարկողների մեջ, իր նախնիները վանեցի էին, Տիկին Աճեմյանի պապենական կողմի 8 քույրերից ու եղբայրներից թուրքերի ձեռքից ողջը պրծել միայն պատգամավորի պապը, և հիմա հանրապետական պատգամավորը պահանջատեր է։ Այդ պահանջատերության զգացողությունը այն, որ դրանք մեր հողերն են եղել, ես կարծում եմ, որ մենք պիտի միշտ հիշենք։ Կցանկանար պատգամավորը սեղմել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ձեռքը, որը նա հատուկ հայտարարությամբ մի քանի օր առաջ մեկնել էր հայերին։ Բարեկամություն չէի ասի, բայց քննարկել, խոսել, բանակցել, շփվել, դա պարտադիր եմ համարում։ Էրդողանը նաև սպառնացել էր, որ 101-ի շուրջ այս աղմուկը կավարտվի և հայերը դեռ լուրջ վնասներ կգրեն աշխարհին Թուրքիայի դեմ լարելուց։ Ալեքսանդր Արզումանյանը նկատում է, որ Էրդողանն իրեն բնորոշ ոչ ադեկվատ հայտարարություններ է անում, թեթև նայեք։ Դավութոգլուն դիմում է հայ ժողովրդին ցավակցական խոսքով, մեկ այլ գործիչ մեկ այլ բան է ասում, Գյուլը քննադատում է Էրդողանին։ Թուրքիայի վրա ամբողջ աշխարհն է այսօր ճնշում գործադրում, եթե Էրդողանը սպառնացող էր, թող ցեղասպանության 99-ամյակի օրերին սպառնար։ Գերմանիան արդեն ցեղասպանություն է դա անվանում, Եվրոխորհրդարանի բանաձևը եւ այլն այս ճնշումների տակ փորձում է ինչ-որ քայլեր անել եւ ոչ ադեկվատ է ստացվում, ինչը նպաստում է էլ ավելի հակաթուրքական տրամադրությունների զարգացմանը։ Ազգային ժողովի ընդունած հայտարարությունն ըստ Ալեքսանդր Արզումանյանի այնուամենայնիվ դիվանագիտական որևէ ազդեցություն չունի, դա պարզապես հայտարարություն է։ Իսկ արտաքին քաղաքականության հիմքում եղել են նույն մոտեցումները, ինչը անկախության հռչակման պահից, եւ կարծում եմ շատ շուտով մենք ականատես կլինենք, որ կամ արտգործնախարարը կամ նախագահը կմեկնաբանեն այս գործընթացները եւ մեր արտաքին քաղաքական դոկտրինի հետ դրա առնչվել կամ չառնչվելը։